Շնորհակալություն եմ հրավերի համար, օգտվելով առիթից, ուրեմն շնորհավոր եմ բոլորի մամանորի եւ սրբծնջյան տոների կապակցությամբ, մաղթեմ հայոց աշխարհին խաղաղություն, բոլորիս ընտանիքներում ներդաշնակություն եւ երջանկություն։ Ամփոփենք 2023 թվականի տեսականորեն իրականացրած աշխատանքները։ Աշխատանքները կարելի է բաժանել երկու խմբի՝ պլանավորած եւ չպլանավորած աշխատանքներ։ Ինչ է իրանից ընդհանրում պլանավորած աշխատանքները, դա այն աշխատանքներն է, որը տեսչական մարմինը հաստատել է գործնեության և ստուգումների ծրագիրը ամեն տարի տարվա համար նախորդ տարվա մինչև դեկտեմբերի 1-ը, և պետք է նշենք, որ 23 թվականի գործնեության և ստուգումների ծրագիրը ամբողջությամբ կատարվել է տեսչական մարմնի կողմից։ Ավելի մանրամասն, նախատեսվել էր 800 ստուգում 712 տնտեսվարող սուբյեկտի մոտ, որոնք ամբողջությամբ կատարվել են, չկատարված 11 ստուգումը անկախ է տեսչական մարմնից պատճառները։ Այսինքն, ինչ-որ մասով նորմ չի եղել կամ տնտեսվարող սուբյեկտին բացահայտել հնարավոր չի եղել, երկրում չի եղել, ու բնականաբար մինչև դեկտեմբեր վերջ մենք սպասում ենք, հնարավորություն ենք մեզ ուզում տալիս բացահայտելու, եթե մայիսին ստուգումը չեն գնում, տեսնում, չկա, լավ, համարենք ստուգումը չկատարված, մինչև ամբողջ տարվա ընթացքում փորձում ենք բացահայտենք, բայց եթե ամբողջ տարվա ընթացքում հնարավոր չի լինում, այս ստուգումը հնարավոր չի լինում իրականացնել առանց տնտեսարող սուբյեկտի տնօրենի։ Մի քիչ ավելի մանրամասն ասեմ, ըստ ոլորտների ստուգումները 800 ստուգումից մեծ մասը եղել աշխատանքի վերահսկողության մասով, մասնավորապես 195-ը աշխատանքի իրավունքի մասով, 131-ը անվտանգության մասով, 172-ը դեղերի շրջանառության վերահսկողության մասով, բուժի մասով 71, հիգենիկ սանիտարի հիգենիկ վերահսկողության մասով 171 ստուգում։ Ու ավելի եւ մեծ շեշտադրում է իրականացել 23 թվականին վերստուգումների մասով, ինչը իրենից ենթադրում վերստուգումը, երբ տեսչական մարմինը իրականացնում է ստուգում, տալիս է հանձնարարագիր, երբ արձանագրում է խախտումներ, հանձնարարագրի կարգադրագրի մասով պետք է տեսնենք հետո հետագայում արդյոք վերացել է տնտեսարող սուբյեկտը խախտումները, թե չէ։ Այդ մասով վերստուգման հանձնարարագիրը հրապարակվում և տեսուչները գնում են պարզելու, վերացված է թե չէ, վերացված լինելու դեպքում կազմում է տեղեկանք, չլինելու դեպքում նորից տրվում է կարգադրագիր։ Եվ 327 վերստուգում է իրականացվել, որը ոչ միայն 23 թվականի ստուգումների մասով արձանագրված խախտումներին են վերաբերել, այլ նաև 22 և ինչպես նաև եղել են քիչ քանակ 20-21 թվականին, որոնք դեռ չէին ավարտվել, այսինքն ամբողջապես չեն համարել խախտումը վերացված։ Իսկ չպլանավորած վերահսկողություն ինչ է իրանից ենթադրում, տեսչական մարմնում ստացվում են պարբերաբար դիմում բողոքներ, տեսչական մարմնում ստացվում են տեղեկատվություններ, տեսչական մարմինը ինքն է վերլուծություններ իրականացնում, որոնց արդյունքում տեսնում է, որ վերահսկողության անհրաժեշտություն կա ինչ-որ բնագավառում կամ ինչ-որ տնտեսավարող սուբյեկտի մոտ։ Ու սա հնարավոր չէ նախորդ պլանավորել, այսինքն տեսչական մարմինը չի կարող իմանալ, 24 թվականը նոր սկսվել է, չենք կարող իմանալ ինչքան դիմում կստանանք, 23-ին ստացել ենք 833 դիմում, որոնց մի մասը վերահսկագրվել է, մի մասին տրվել է պարզաբանում, մի մասին վերադարձվել է, որովհետև դուրս է եղել տեսչական մարմնի շրջանակներից և չի եղել այնպիսի մարմին, որին կարող ենք վերահսկագրվել, իսկ 712 դիմումի հիմքով հարուցվել են վարչական վարույթներ։ Ինչպես նաև վարչական վարույթներ են հարուցվել տեսչական մարմնի նախաձեռնությամբ, ընդհանուր առմամբ վարույթների թիվը 3500 են եղել, որոնց արդյունքում տրվել է մոտ 500 կարգադրագիր, 3000 վարույթ կարճվել է։ Կարճվելը միանշանակ չէ, որ խախտումների բացակայության հիմքով են կարճվել, այսինքն չարձանագրեն, կարճվելը նշանակում է խախտում չկա, ինչը իրենից ենթադրում մոտ 200-ի դեպքով դիմումից հրաժարվելու հիմքով է կարճվել, որը նույնպես համարում ենք, որ մենք առաքելությունը կատարել ենք, այսինքն եթե դիմումատուն հրաժարվում է իր դիմումից, ուրեմն իր խնդիրը լուծվել է։ Կարճվում են նաև այն հիմքերով, երբ նոր ասացի խախտումները վերացրել են, եթե վերացնում են հենց վարույթի շրջանակներում, կարգադրագիր տալու անհրաժեշտությունը բնականաբար բացակայում է։ Լինում են դեպքեր նաև ոնց վերստուգում, այստեղ էլ վարույթների, կատարողական վարույթների մասով, երբ գնում ենք վարույթի շրջանակներում տրվել է կարգադրագիր, հետագայում պարտադիր հետևողականություն,
Եվ եթե վերացվել է խախտումը, նույնպես կարճվում է։ Ու եթե կարճվում է խախտման առկայությամբ հետագայում վերացման պատճառով, անպայման եթե նախատեսվում է վարչական իրավախախտումը վերաբերյալ օրենսգրքով տուժ, ապա կիրառվում է նաև տուժը, անկախ նրանից, որ վարույթը կարճվել է։ Իսկ վարույթները մոտ ըստ ոլորտների, որ նայենք, ելի 1500-ը մոտ աշխատանքին է վերաբերել, և այս տարի մեջ շեշտադրում է իրականացվել նաև ծխախոտային օրենքի մասով, վերահսկողության մասով մոտ 1150 վարչական վարույթ է արուցվել, մեծ շեշտադրում ու մեծ արդյունք են կարելի ասել ունեցել այդ մասով, նախորդ տարիների մոտ 50-ի փոխարեն 1150, ու ես բազմիցս ասել եմ, նորից կարող եմ կրկնել, որ առաջի փուլում, երբ սկսել ենք ավելի ուժեղ ու մեծ ծավալներով սկսել ենք վերահսկողությունը, խախտումները գրեթե հավասար էին, խախտում չխախտում, խախտման բացակայություն, ժամանակի ընթացքում համարյա թե խախտումները հիմա բացակայում են։ Չեմ ասում, չկա տնտեսավարով, որտեղ խախտում չկա, բայց մեր վերահսկողության ընթացքում չեն կարծանալու։ Ծխելու հետ կապված եք ասում։ Ծխելու հետ կապված եմ ասում, ոչ թե ծխելու, ավելի հստակեցնեմ, մեր մասով վերահսկողությունը ծխախոտային արտադրատեսակների սահմանափակող նշանների առկայության վերահսկողությունն է, գովազդի մասով վերահսկողությունն է, ինչպես նաև ցուցադրել նշանը խթանող ինչ-որ նշույլներ, այդ մասով վերահսկողությունը, վերահսկողության շրջանակում, ու այս տարի տեղական մարմնի վերլուծության, ինչպես նաև տեղեկատվության արդյունքում վերլուծել ենք, հասկացել ենք, որ ավելի ռիսկային, չեմ ասում, մյուսները ռիսկային չեն, բայց էլ ավելի ռիսկային գնահատել ենք սննդի օբյեկտները այդ մասով, և այս վերահսկողության համարյա թե ամբողջությամբ չէ, բայց մեծ մասը կազմում է սննդի օբյեկտների վերահսկողությունը և նշանների առկայությունը, որտեղ հիմա համարյա թե չեն գտնում տնտեսավարող, որտեղ չկա նշանը ծխելը արգելելու մասին։ Այդ վարչական վարույթների մասով դիմումների մեծ մասը վերաբերում են աշխատանքի իրավունքին, ինչպես նաև թեժգի ձանգերի մեծ մասը, թեժգի ձանգերը 5000-ից ավել են եղել 23 թվականին, ու ինչպես 22-ին, այնպես է 23-ին, մոտ 3000-ը վերաբերել է աշխատանքի օրենսդրության վերահսկողության մասով։ Իհարկե, եթե հետագայում տեղական մարմինը տեսնում է խնդիր, ուղղորդում է քաղաքացուն, միգուցե թեժգի ձանգը վերածվում է դիմումի և համապատասխան ընթացք է տրվում, արդեն որոշում է քաղաքացին տեղական մարմնի համապատասխան պարզաբանումներից հետո։ Եթե ընդհանուր ամփոփենք տարիների ընթացքում վերահսկողության իրականացած թվերը, կարող ենք ասել, որ 20 թվականից սկսած նոր սկսվել է ստուգումներ իրականացվել 138, 21-ին 250, 22-ին 878, 23 թվականին 1050 ստուգում։ Վարչական վարույթների աճը ավելի զգալի է, 911, 1462, 2066 և 3501 վարչական վարույթ 23 թվականի ընթացքում, 24 թվականի վարույթների թիվը չեմ կարող իհարկե նշել, դա ինչպես ասեցի չպլանավորված աշխատանքների մեջ են, կախված ինչքան դիմում կստանանք ու ինչքան տեղեկատվություն կամ նախաձեռնություն կլինի, բայց ստուգումների մասով կարող եմ ասել, որ թիվը 100-ով ավելացել է, երևի թե այսքան ընդհանուր կարճ ամփոփում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պիտի խնդրեմ մի փոքր